Բարև, Թոմ։ Բարև։ Այսօր բնագիտության փորձերից մեկն ենք, չէ՞, կատարելու։ Ուրեմն գրված է՝ կտրիր խնձորը երկու մասի։ Դու արդեն բաժանել ես, չէ՞, երկու մասի։ Ահա, շատ լավ։ Ուրեմն մի կտորը թողնելու ենք բաց օդում։ Ստեղ թողնում ենք։ Ստեղ կթողնենք, իսկ մյուս խնձորի կտորի վրա լցնելու ենք կիտրոնի հյութ։ Հիմա կարող ես, հա, դա կիտրոնի հյութ է, դու կարող ես լցնել։ Եվ պետք է 10-ից 15 րոպե մնա, և տեսնենք ինչ է լինելու, չէ՞, 10-ից 15 րոպեից։ Ահա, շատ լավ։ You have to fill the entire thing. Չէ, ամբողջը պետք չի, ուղղակի մի քիչ այնքան որ կարողանանք, տեսնենք տարբերությունը։ Հետո կհամեմատենք գույները։ Okay։ Շատ լավ։ Թոմ ջան, մենք շարունակենք այս փորձը։ Okay։ Հիմա մենք ունեինք խնձորի երկու մաս։ Ինչ էինք արել, մի մասը։ Մի մասը թողել էինք սենց, մյուս մասը լիմոնի հյութի մեջ ենք թողել։ Ճիշտ է, ինչ տեղի ունեցավ։ Էսի մի քիչ Գույնը փոխել է։ Փոխեց, էսի գույնը չի փոխվել։ Այսինքն թարմ մնացել է, հա։ Այո։ Կիտրոնի հյութի մեջ։ Ապրես, վերջացրինք մեր դիտարկումը։ Շնորհակալություն։